Ես մի հարց եմ ուզում բարձրացնել, կապված, դուք ասացիք, որ նաև սա ազդելու է բնականաբար խափանման միջոցի վրա և քննիչները հնարավորություն են ունենալու խափանման միջոցը, օրինակ, կալանք որպես խափանման միջոց ընտրել, փորձել կիրառել։ Ես բնական է կարծում եմ, այս օրենքը տեղին է և մենք պետք է խստացնենք, բայց ես դեմ եմ այն տրամաբանությանը, որը որ հաճախ փորձում է դրվել այս նման քայլերի մեջ, այն է խափանման միջոցի մասով հնարավորություն տալ քննիչին կալանքը օգտագործել։ Ես դիմում եմ բոլոր քննչական մարմիններին, մեր քննչական մարմնին, բոլոր իրավապահ մարմիններին և ուզում եմ տեղյակ պահել, որ անձամբ զբաղվելու եմ և հետևելու եմ այն փորձին, որ մարդուն ուղղակի բռնեն, տանեն, նստացնեն, մինչև ինքը ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղից գրի, պատմի և ասի։ Այտենց կարա մեր աշխատակազմի կեսը աշխատի իրավաբան և իրավապահ մարմին, այտենց չեն աշխատում։ Այտենց չեն աշխատում։ Այդ պրակտիկան մարդուն տանել, գցել բանտ, որ ինքը ինչ-որ ձևով ինչ-որ մի բան կորզել իրանից, որ դրա վրա կառուցել քրեական գործ, արատավոր գործառույթ է, դա պետք է դատարաններում քանդվելու է, դա պետք է վերացվի և կոչ եմ անում մեր դատավորներին։ Հարգելի դատավորներ, խնդրում եմ ձեզ, հորդորում եմ, որ նման գործերով չբավարարել միջնորդությունները, անկախ թե ում է դա վերաբերվում, անկախ թե ում է վերաբերվի ամենաբան դեպքերին, մի արեք, մի արեք։ Եթե տեսնում եք, որ արվում է նրա համար, որպեսզի քննիչը ուղղակի երեք գործողություն քիչ անի, բայց ունենա ինչ-որ մի փաստաթուղթ, որտեղ մարդը ինքը իր վրա ցուցմունք է տալիս կամ ինչ-որ բան է վերցնում, մի արեք։ Ես կրկնում եմ, դիմում եմ բոլոր իրավապահ մարմիններին, հետևելու եմ դրան, բարձրաձայնելու եմ, դրա մասին խոսալու եմ։ Չանեք տենց բան։